Carmen Press, Anna Grigorian. Պարոն վարչապետ, նկատի ունենալով պայմանավորվածությունները խախտելու Ադրբեջանի գործելաոճը, հայկական կողմը շեշտում է, որ խաղաղության պայմանագիրը պետք է ունենա միջազգային երաշխավոր։ Հիմա Մոսկվայի եւ Արևմուտքի միջնորդության բանակցություններում որևէ կողմ պատրաստակամություն հայտնելը ստանձնել երաշխավորի այդ դերը, եւ դուք անձամբ ինչպես եք պատկերացնում երաշխավորին, այն պետք է լինի որևէ երկիր թե միջազգային կառույց, նաեւ քանի որ առաջիկայում բանակցություններ են Սպասկվայում, Քիշնևում, նաեւ Գրանադայում, դրանցից որևէ մեկում ենթադրվում է խաղաղության պայմանագրի ստորագրում։ Դրանցից մեկում նախատեսվում է։ Դե Մոսկվայի հանդիպումը 5-7 օրն է, որ միջև 5-7 օրը մենք իրատեսական է փաստաթուղթ ստորագրել, խաղաղության պայմանագիր ստորագրել չեմ կարծում։ Եթե կոմունիկացիաների բացման վերաբերյալ կհաջողվի գար ընդհանուր հայտարարի, դուք գիտեք մեր մոտեցումները եւ սկզբունքները, բացառել չեմ կարող։ Քիշնևում էլի մի ամիս, տեսեք, ես իմ խոսքում ասացի, որ մեր խնդիրն է հնարավորինս արագ ավարտին հասնել բանակցությունները եւ ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Եվ գիտեմ, որ ամեն դեպս մեր թիմը շատ ինտենսիվ է աշխատում։ Եվ եթե գործնական մասով նայենք, Վաշինգտոնից հետո, մենք գիտեք, որ Վաշինգտոնից առաջ մեր խմբագրումները նորից փոխանցել ենք, եթե չեմ հիշում, դա 4-րդ խմբագրումն էր, փոխանցել ենք ադրբեջանական կողմին, եւ հիմա մենք ըստ էության իրենց արձագանքին ենք սպասում, որը հույս ունենք կարտահայտի Վաշինգտոնում տեղի ունեցած քննարկումները, ըմբռնումը, պայմանավորվածությունները, այն ըմբռնման առաջընթացը, որը արձանագրվել է։ Օրինակ, եթե պարզվի, որ Ադրբեջան, օրինակ, այս շաբաթ փոխանցի իր արձագանքները, եւ եթե մենք կարծում ենք մի քանի օրը, մի շաբաթը բավարար է վերլուծելու համար, եթե տեսնենք այդ առաջարկները, մոտեցումները, համարում ենք ընդունելի փոխզիջումային տրամաբանության մեջ, ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ, բայց այս պահին դեռևս չենք ստացել իրենց արձագանքները։ Երաշխավորի մասով ես պիտի ասեմ, որ ուրախությամբ ընդգծեմ, որ այդ թեմայով էլ ըմբռնումը ըստ էության կարծես թե ըմբռնման որոշակի փոփոխություն կա։ Գիտեք, եկեք նաև այսպես հասկանանք, որ ի վերջո երաշխավորի պարտավորությունը կամ երաշխավոր եկեք պայմանական ասենք, որովհետև բանակցային գործընթացի ընթացքում ֆունկցիան նկարագրող այլ տերմիններ նույնպես առաջարկվել են։ Բայց եկեք մեր ընկալումը շարունակենք պարզաբանել։ Երաշխավոր լինելը այսպիսի բարդ տարածաշրջանում նախ եւ առաջ շատ մեծ պատասխանատվություն է։ Շատ մեծ պատասխանատվություն, որը շղթայական եւ հնարավորություններ կարող է առաջացնել երկրների համար, եւ ռիսկեր, եւ կարող է հեղինակությունը բարձրացնել, եւ կարող է հեղինակությանը լրջորեն վնասել։ Եվ այս առումով այնպես չի, որ բոլորը խանդավառված են եւ իրար հերթ չտալով ուզում են, որ այդ դերը ստանձնեն։ Բայց միևնույն ժամանակ, եթե համոզված եմ, եթե միջազգային հանրությունը արձանագրի, որ կողմերի միջև իսկապես անկեղծ ցանկություն կա տևական խաղաղություն հաստատելու, ես կարծում եմ, որ կլինեն երկրներ եւ կազմակերպություններ, սկսած առանձին երկրներից, ավարտած ՄԱԿ-ի անվտանգության խորհրդով, որ ոչ թե կցանկանան, այլ կհամաձայնվեն ստանձնել այդ գործառույթը։ Ինչը իհարկե չի նշանակում, ասինքն դա վերջնական եզրակա, ես ընդամենը տպավորություն եմ կիսում ձեզ հետ այս պահին իմ ունեցած քննարկումների հիման վրա։ Իսկ փոխըմբռնումը ինչ մասին էր վերաբերվում։ Նշեցիք, որ փոխըմբռնումը ձեռք բերվել կողմերի մեջ այս մասին։ Գիտեք, Վաշինգտոնի բանակցությունների
կարծում եմ ամենա կարևոր արձանագրումն այն է, որ X պահից 4-5 օր տևել է քննարկումները, X պահից կողմերը կարծես սկսել են միմյանց հետ հաղորդակցվել ավելի ուղիղ և բաց ներկայացնելով իրենց մտահոգությունները և ներկայացնելով դիմացինի նկատմամբ ունեցած անվստահության պատճառներն ու հիմքերը և շատ հարցեր, շատ նյուանսներ են իհայտեկել, որոնք նախկինում գուցե կամ կողմերին այդքան տեսանելի չէին փոխադարձաբար կամ համեմատ դեպս արձանագրված չէր։ Եվ փոխադարձ ըմբռնում ասելով այդ նկատի ունեմ, որ Վաշինգտոնի բանակցությունների ամենամեծ առանձնահատկությունը համարում եմ խոսակցության ոճի ոճը, որ շատ ուղի խոսակցություն է տեղի ունեցել, որ երբեմն իհարկե բանակցություններում շատ հաճախ նախադասությունները թաքնված իմաստներ շատ են պարունակում և երբեմն հեշտ չի կռայել, մի ինչ-որ պահի այդ թաքնված իմաստները սկսել են ավելի քիչ լինել և խոսակցությունները եղել են ավելի հասկանալի փոխադարձաբար։ Համենց մեր տպավորությունն է, ես չեմ կարող իհարկե Ադրբեջանի կողմից էլ ասել։